Բարեկամներս, մենք գիտենք, թե փղշտացիները որտեղից են եկել։ Նրանք ծագումով գրեթե կղզուց են։ Այդ ժամանակ Նաբուգոդոնոսոր թագավորը գրավում էր շատ տարածքներ։ Երեմիա 47:4։ Այն օրվա համար, որ գալիս է բոլոր փղշտացիներին կորցնելու, Տիւրոսին եւ Սիդոնին բնաջինջ անելու, բոլոր ազատված օգնականներին, որ Տերը պիտի ավերակ անէ փղշտացիներին, Կափթոր կղզիի մնացորդներին։ Եւ այդպես էլ եղաւ։ Ձգտեք փնտռել եւ հետեւել Աստծո ճանապարհները, քանի որ միայն դրանք ձեզ ճիշտ ուղղություն կտան։ Եթե ոչ, ապա դա ձեր իսկ որոշումն է կյանքի վերաբերյալ։ Աղոթենք։ Հայր, ես աղոթում եմ նրանց համար, ովքեր շփոթված են եւ անընդհատ հարցնում են. «Բայց ինչու, Աստված, ինչու»։ Խոսիր նրանց հետ, Տեր, թող Աստված օրհնի քեզ։ Ամեն։